Սոցմեդիա մարքեթինգը սկսվել է 2004 թվականին MySpace-ից։ Այդ ժամանակ առաջին անգամ բրենդները հասկացան, որ կարելի է խոսել, հետաքրքրվել և նույնիսկ վաճառել սոցցանցերում։ Հիմա մարդիկ ամեն օր ծախսում են միջինում 2-ից 3 ժամ սոցցանցերում։ SMM մասնագետի խնդիրն է այդ ժամանակահատվածում ստեղծել բովանդակություն, որն աչքի է ընկնում ու արժանի է ուշադրության։ Սոցիալական մեդիայում առաջին 3 վայրկյաններն են ամենակարևորը։ Եթե բովանդակությունը չկարողացավ գրավել օգտատիրոջ ուշադրությունն այդ պահին, ապա մեծ է հավանականությունը, որ այն պարզապես կշրջանցվի։ Լավ SMM-ը միայն գեղեցիկ փոստեր անելը չէ, դա ռազմավարություն է, որը պետք է վերածվի արձագանքի, լայքի, մեկնաբանության և դե իհարկե վաճառքի։ Հաջողակ SMM-ի բանաձևը պարզ է՝ ճիշտ բովանդակություն, ճիշտ հարթակում, ճիշտ ձևաչափով։ Այս երեքը միասին որոշում են, արդյոք բովանդակությունը կդառնա զանգվածային, թե կկորի ալգորիթմի կուլիսներում։